Star News-ը առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսի նորվա ամենահետաքրքիր եւ աշխագրա վիրադարձությունները բոլոր մանրամասներով։ Երջանկահայշատակ երկիչ կոմպոզիտոր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոն այսօր օգոստոսի 25-ին կդառնար 50 տարեկան։ Նրա ազգերները հարազատներն ու ուրարսապես նրա արվեստի երկրպագունները այսօր համացանցը ողողել են Հայկոյի մասնակցությամբ լուսսանեկարներով, տեսանյութերով ու հուշերով։ Օրվա արթիվ նրա այրը Սուսաննանիկ Ղոհոսյանը գրառում է կատարել եւ որդու մասնակցությամբ լուսսանեկար հրաපարակել։ Շնորհավոր երկնային ծնունդդ Ինքարոտ գրելերնամ։ Բազմաթիվ հայտնիներ ամենատարբեր հարաբարակումների տեսքով շնորհավորել են Երկչի Ծննդյան օրը Star News-ը ներկայացնում է դրանցից մի քանիսը։ Պրոդյուսեր Դերասան Արմեն Պետրոսյանը menchi instagram-յան իր story բաժնում հարաբարակել էր Հայկոյի հետ համատեղ լուսանկար ու գրել. Հայկո ջան, ախպերս, շնորհավոր երկնային ծնունդդ։ Ավետար Սերյաննel հետևյալ գրառումներ կատարել Հայկոս Վարպետը ծնունդը երկնային շնորհavor միշտ խնամքով ենք եղել ես քո երաժշտության դու իմ խոսքերի հանդեպ ժամանակ ծավիդեմ հորինված մի ձեղ Ահորտաբարուհի Հրաչուհի Ուրմազյանն էլ հ հրաپارակել էր Հայկոյի սանակարն ու գրել. Հայկո 50. Ինչքան է ինք ծիծաղելու ես, թבי վր아որ ܗեճ քո մասին չի։ Շնորհավոր ծնունդդ ինք սիրո երկիջ, չեմ ասելու երկնային ծնունդդ չի ստացվում։ Դու ինք համարքաս ու լինելու ես հավերժ։ Երկչուհի Քրիստինե Պապելյանն էլ հրաپارակելով Հայկոյի մասնակցության փոլովակ գրել էր. Դու միշտ ես վերևում եղալ, ծնունդդ շնորհավոր մեր տաղանդ։ Երկիչ Էրիկ Կարապետյաննal Instagram-յան իր աճում Հայկոյի հետ համատեղ տեսանյութեր հրապարակել ու գից գրել է. Չկա տենց օր, որ, որ անցնի առանց քեզ։ Միշտ իմ սրտում ես, կաս ու կլինես։ Քո երգերը շարունակելու են ապրեցնել բոլորին։ Շնորհակալ եմ քեզ ամեն վարկյանի համար, որ իմ կողքին ես եղել։ Շնորհավոր ծնունդդ ախպերես։ Այգոյի ծննդյան օրվա արտի հրաパարակումներ էին արել նաև Երկչուհի Մին Լիլուն Երկիջ Անդրեն Տերասանուհիներ Անի Երանյանն ու Մารին Ղախաչատրյանը ինչպես նաև հաղորթավորուհի Մանե Գրիգորյանը Հայկոյի նախկին կինը Երկչուհի եւ դիզայներ Անահիտ Սիմոնյանն Instagram-յան իր Story բաժնում հ հրաարակել էր Հայկոյի եւ Worth-ու Արմանի համատեղ լուսանկարներից մի քանիսն ու գրել. Դու եղելես լավագույն հայրը میر Worth-ու համար։ Գիշացենք, որ Հայկոն 2021 թվականի սեպտեմբերի 21-ին ծանր վիճակում տեղափոխվել էր Միքայելյան համալսարանական հիվանդանոց եւ մի քանի օր անց սեպտեմբերի 29-ին մահացել էր կորոնավիրուսի հետևանքով։ Ձեր սեպտեմբերի 22-ին Անահիտ Սիմոնյանը Facebook-յան իր էջում գրել էր, որ ծանր օրեր են իր ընտանիքի համար։ Հայկոն առողջական խնդիր ունի՝ կապված COVID-ի հետ, սակայն վիճակն այս պահին կայուն է, նշել էր նա։ Հայկոին վերջին հրաժեշտը տվեցին Կոնդի Սուրբով այս եկեղեցում 1987 թվականին հայ կոնավարտել է Երևանի Չուխաչյանի անվան երաժշտական դպրոցը եւ ընդունվել Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարան 1999 թվականին ավարտել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան 1998 99 2002 2003 եւ 2006 թվականներին հայկական երաժշտական ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է Տարվա լավագույն երգի մրցանակին 2006 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նրան շնորվել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչում։ 2007 թվականին ներկայացրել է Հայաստանը Եվրատեսիլ երկի միջազգային մրցույթի ժամանակ եւ զբաղեցրել 8-րդ տեղը։ 2007-2010 եւ 2011 թվականներին արժանացել է Տարվա լավագույն կոմպոզիտոր մրցանակին՝ մի վախեցի սփանված աղավնի խաչագողի հիշատակարանը ֆիլմերի երաժշտության համար։ Գրել է նա եւ ոչինչ Իմնանագարեկին նշտե երկրաշարժ ֆիլմերի երաժշտությունները Հայկոյի մահից հետո բազմաթիվ այն քննարկումները իսկ քննադատությունները իհարկե ուղված էին նրա նախկին կնոջ Անահիտ Սիմոնյանի կողմը իր վերջին հարցազրույցներից մեկում Անահիտ Սիմոնյանը բավականին անկեղծ մանրամասներ էր հայտնել իր եւ Հայկոյի համատեղ կյանքից ինչպես նաեւ Հայկոյի կյանքի վերջին օրերից ես ինչպես յուրաքանչյուրքին երազզալ եմ կազմել գեղեցիկ ու երջանիկ ընտանիք ու այդ ամենին չպահպանել բայց այսօր հասարակության մեջ լինելով հայտնելը շատ դժվար է այս ժամանակահատվածում երբ մենք ցույց էինք տալիս որ երջանիկ ենք ինչ որ ժամանակ այո դա, այո դա այդ պայսեր մենք շատ երջանիկ ենք եղել մարտի քարիթը բաց չեն թողել մեզ խոցելու ը պարբերաբար ինձ ուղարկում էին տարբեր fakeager-ից լուսանկարներ որ հայկոն ուրիշի հետ է կամ կողքից նկարում ուղարկում էին իհարկե երբ դու սիրում ես դու ցես կարող ես կարողան տարբեր լինել ու նմանատիպ յուրաքանչյուր մի բան դառնում ես շատ մեծ գրվի առիք կարող է այս տարիքում որ լինել Ի ուինս նման բան ու հարգային ուրիշ կերպ նայեի, բայց այդ ժամանակ շատ ցավոտ էր ու վիրավորական։ Ես որպես կին ինձ չգնահատվեցի զուտ ան撒հման չսիրված ու դայլ դառնում էր պատճառ, որ ամեն անգամ նոր միչ համտություն անեմ, ինձ վիրավոր ավելի գեղեցիկ դառնա։ Ես կարծում եի, որ դա է խնդիրը, բայց իրականում դա չէր իմ խնդիրը։ Ամուսնալուծության միտքը ինձ ընտանիքում շատ է եկել։ Իր ընտանիքում հաճախ էին լինում տարբեր տեսակի բարձ շրջաններ։ Մենք փորձում էինք հաղթահարել ու պատվովանցնել։ 2013 թվականին մենք իմացանք, որ Հայկոն ունի վահանաձև գեղցիկացք։ Մենք միա համուր ուժերով 2-ով գնացինք Գերմանիա, որտեղ բուժումն ու վիրահատությունը լավ անցան։ Մի քանի տարի շարունակ մենք գնում էինք ու կարծես արդեն անցել էր ամեն բան։ Բավականին երկար ժամանակ մոտավորապես 2 տարի մենք ապրել ենք Միտանի քիտակ, բայց ամեն մեկը իր կյանքով։ Մենք շատ լավ հարաբերություններ ենք ունեցել ու այդ որոշումը կայացրել ենք Հանուն Արմանի։ Երկրորդը՝ ավելորդ խոսակցություններից խուսափել համար։ Ես Պարսկի տացում էի, որ եթե մենք խոսենք դրա մասին, հարվածը գալու է ինձ վրա, բայց եկավ մի պահ, որ ես լ չէի ուզում խոհալերջանի կնտանիկ Նշալերանահիտը։ Նա Խոստովանել էր նաև, որ Ամուսնության վերջակետն իր համար դրված այն պահին, երբ հասկացավ, որ Հայկոյին լջի խանդում։ Նա պատմել էր, որ մի օր հասկացավ, որ Հայկոյի հետ լավ ընկերներ են, բայց ոչ քին ու Ամուսին։ Չնայած դրան Անահիտի խոսքով իրենք պահպանել են լավ հարաբերություններ։ Երբ իմ կյանքում լավ բաներ լինում առաջին նրան էի զանգում նույնն էլ հայկոն մինչև իր վերջին շունչը իրար հետ եղել ենք կապի մեջ անահիտը նաև խոսել էր հայկոյի մահվան պատճառների մասին հայկոյի կողքին կովիդի շրջանում կարկին ու այդ ինը որոշել էր որ ինքը բժիշկ է ու չգիտեմ ինչպես է նրա իղճը հիմա անգիստ այդ իննուներ ընկերուհի որը ինչ-որ մեկին բուժել էր ինչ-որ մեթոդով ու այդ ինը որոշել էր որ այդ բժիշկան մեթոդը կհամապատասխանի բոլորին հիվանդանոցում հայկոյին ասացին որ նրան մեծ քանակությամբ հորմոն է սերսկվել դարկել βαծայր այդ կինը հայկոյի շրջապատի մտերիմներ ու այդ պատճառով ոչ ոք այդ սխալի մասին չի խոսում եթե հայկոն ճիշտ բujում ստանար այդպես չեր լինի ես ուզում եի դատի տալ այդ աղջկան բայց հետո երբ իմացա որ արտաշիրի մուն պետք է արվի հրաժարվեց այդ մտքից պատմելեր անահիտը անահիտը նաև պատմել էր որ կովիդի ժամանակ երբ հայկոն մեկուսացած էր այդ կնոջ հետ իր ստուդիայում զանգահարել է իրեն ու դեղ ընտրելու երբ ինքն այդ դեղը տարել է հայկոյի մոտ հայկոն զանգահարելու ասել է որ արդեն շտապ օկնության մեխանայի մեջ է ու չի կարողանում շնչել ես կարողացա հայկոին վերջին անգամ տեսնել հիվանդանոցում նա հազիվ ինձ ճանաչեց բայց երբ ճանաչեց հարցրեց ինչի եմ եկել գվարակվեմ նշոլեր անահիտը Producer Derassan Armen Petrosyan-ը menչը բավականին հաճախ է ընտանեկան հարաբերակումներով ներկայանում է Instagram-յան իր էջում։ Այսօր էլ նա կնոջ Քրիստինայի հետ համատեղ լուսանկար է հրապարակել՝ գից գրառմամբ շնորհավորելով նրա ծննդյան օրը։ Ձոնուց շնորհավորim ամեն ինչ առողջ լինես ու մերողքից անպակաս սիրում եմ քեզ շատ գրելեր նա հիշեցնենք որ մենք եւ Քրիստինան այս պահին գտնվում են Հայաստանում քանի որ դերասան ընդգրկված են օրնախագծի նկարահանման փուլում զույգունի երեք երեխա Աշոտը Մարիան եւ Էլինան Երկչուհի Սիրուշոյի սոցիալական աջերում առավել հաջող կարելի է տեսնել աշխատանքային հարաբերակումներ։ Երկչուհին հազվադեպ է անձնականի վերաբերող հարաբերակումներանում, սակայն դստեր Զաբելի ծնունդից հետո Սիրուշոն բարբերաբար հարաբերակում է փոխրիկի մասնակցությամբ լուսնակարներ ու տեսանյութեր։ Այս անգամ էլ Սիրուշոյի հայրը դերասան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռաչա Հալությունյանն է thornոհու մասնակցությամբ ջերմ լուսնակար հարաբերակել ու գրել։ Զաբել Tart news-ը ավելի վաղ հայտնել էր որ Ինկarnացիա խմբի մենակատար Rolland Gasparyan-ն ու Kine Gayane-ն երկրորդ անգամ ցնող ներկդառնան։ Արդեն այսօր Rolland-ը Instagram-յան իր աճում հայտնել է, որ փոքրիկը լույս աշխարհ է եկել օգոստոսի 16-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նրանք դուստր են ունեցել։ Բարով եկար իմ Արև, ալիա Gasparyan գրել էր երաժիշտը։ Հավելենք, որ Zuiki-ի ավակ դուստրը ծնվել է 2016 թվականին։ Երկիջ Ֆիլիպ Կիրկորովի հոր Պետրոս Կիրկորովի առողջական վիճակը շարունակում է վաթարանալ։ Կիրկորովների ընտանիքի մտերիմ Ալեքսանդր Մատվեևն իր մտահոգությունն է հայտնել արտիստի առողջության վերաբերյալ։ Պետրոսի մեջքը շատ է ցավում նրա համար տեղաշարժվելը դժվար է։ Ես ուզում եին նրան տանել Տվերսկայայի ու Մարիա Բաբկին այն օրացեվության տան բացմանը, բայց առողջական խնդիրների պատճառով նա չկարողացավ գնալ։ Արտիստի խոսքով նա քիչ-քիչ մարում է, սակայն նրա հարազատներն ամ վիքյանքը եր երկարացնելու համար։ Բժիշկները նրան խորհուրդ են տվել չմասնակցել հանրային միջոցառումերին, քանի որ նա արդեն շատ թույլ է դրա համար։ Ինքը Պետրոսը պրոդյուսեր Իգոր կր Կրուտոին մի անգամ ասել է, որ պատրաստվում է ապրել մինչև 94 տարեկան։ Որթին Ֆիլիպը ցանկանում է, որ հայրը ապրի մինչև իր 100-ամյակը։ Իսկ ինքը Մատվեևը հույս ունի, որ Երկիչը կկարողանա գերազանցել դերասան Վլադիմիր Զելդինին ով ապրել է 101 տարի։